Ես երևումա շատ կոնկրետ առաջարկներ որանում եմ փորձարկում դա եւս շուրջ տալ ի վնաս մեր ընդհանուր գործի։ Այսինքն ես պարզ դրամաբանական բան եմ ասել, մենք 33 այսօր ստեղ ծայն ունենք, դուք եք որոշում ինչքան դրա վրա ավելացնեք։ Մենք չենք կարող ավելացնել 33-ը, մեր սահմանը այդքան է։ Հիմա եթե դուք ուզում եք ընտրվի, ավելացրեք այնքան եւ այս բաներն էլ մի արեք, որ ընտրությունը տեղի ունենա։ Այսինքն հիմա դուք ինքներդ եք բացահայտում, որ դուք իսկապես մի հատ սխեմայով եք աշխատում, որ բացահայտում է, որ այդ 5 անվավերը դուք եք արել։ Այն 1 անվավերը դուք եք արել։ Ինչու՞, որտեվ ասում եք թողեք մենք կազմակերպենք։ Հետ լավ էլ կազմակերպում եք, էլի։ Թողեք մենք, այո, դուք եք կազմակերպում։ Հենց էլ մի հատ առաջարկեք, թե դրանով էլ հիանում եք, հա։ Մենք բանչանենք, մի առաջադրեք, դուք գնացեք մի կողմ քաշվեք, մենք կգանք ձեր փոխարեն ձեզ կընտրենք։ Յա։ Այսքան հարիֆ եք մեզ դեսե։ Այսինքն բա ի՞նչ եք, այսինքն ձերը առաջարկը ոչ միայն վիրավորականն է, այլ ուղղակի այդ պրոդուկտիվությունից եք խոսում, կոնստրուկտիվությունից եք խոսում, եկեք ընդհանենք արագ առաջ գնանք։ Ես մի հատ բան ասեցի, մի անգամից ոտատակ տվեք, դե գնացեք ինչ ուզում եք արեք։ Այստեղը թափուրտ կմնա, ինչքան ուզում եք թո թափուր մնա, իսկապես ոչ ոք չուզում գատեն նստի։ Սրում եք, մենք էլ կսրենք։ Ինչ եք ուզում անեք սրանով։ Մի օր էլ սենց զբաղվենք այս մանկապարտեզով, է հետո։ Արձագանքեք, պարոն Սաղաթելյան։ Իսում եմ Արմեն Ռուստամյանը յուրաքանչյուր խոսք։ Կունեք, պարոն Ռուստամյան, պարոն Սողոմոնյան, Սաղաթելյանի ասածին։ Չունեք։ Դուք էլ չունեք արձագանք։ Դու էլի մեկ ես։